Kırkın Hakan Volkan Turunay Üniversiteleri Padmakan Gizemleri Doktor Profesör Vladimir Petrosyan'ın Haysan Kamudmen Sıntrek Dezane Targeli Profesör Mezhamar Padmek Teşmez Stasvet Vor Sturagirvet Aleksandra Poli Paymana Giri Sıntrek Mahmetek Barildes, Sirov. Մինչև այդ պայմանագրի կնքմանը անցնելը կուզենայի երկու հարցի մասին շատ համառոտ պարզապես հիշատակել. Առաջինը, դաշնակից տերությունները երբ քննարկում էին Հայաստանի վերաբերյալ հարցը, ամեն անգամ որոշում էին հարցի վերջնական լուծումը հանձնարարել ազգերի լիգային։ Բացահայտ դեմագոգիա էր դա, որովհետև ազգերի լիգայում նույնպես իրենք էին դրության տերը։ Հարցն ուղարկում էին ազգերի լիգա, բայց գաղտնի հեռագրով ազգերի լիգա հայտնում էին, որ ընդունեն այն որոշումը, ինչ որ հանձնարարվում է։ Եվ երկու անգամ էլ ազգերի լիգան այս կերպ մերժեց Ավետիս Ահրոնյանի դիմումը Հայաստանը ազգերի լիգայի անդամ ընդունելու մասին, պատճառաբանելով, որ դեռ չի ստացվել ԱՄՆ-ի նախագահ Վիլսոնի վճիռը, Հայաստանի սահմանները դեռ որոշված չեն, հետևապես այդպիսի երկրի ընդունելը ազգերի լիգայի կազմում չի նախատեսված։ Երկրորդը, երբ թուրքական ագրեսիան սկսվեց Հայաստանի դեմ, Ավետիս Ահարոնյանը դարձյալ դիմեց ազգերի լիգայի խնդրելով պաշտպանել Հայաստանի թուրքական հարձակման դեմ։ Ազգերի լիգան երկար բարակ քննարկեց այդ հարցը և որոշեց մերժել, քանի որ Հայաստանը, Հայաստանի սահմանները դեռ որոշված չէ, Հայաստանը ազգերի լիգայի անդամ չէ և ազգերի լիգան հնարավորություն չունի Հայաստանին ցույց տալ ռազմական օգնություն հանդեպ Թուրքիային։ Այսօր երևաց հաստորեն դաշնակից տերությունների նողկալի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Այն հարց է, թե Հայաստանի կառավարությունը և նրա ներկայացուցիչ Ավետիս Ահարոնյանը զգում էին այս ամենը, թե ոչ։ Երկրորդ հանգամանքը, Լեգրանին պահում էին Թիֆլիսում, պատճառաբանում էին, որ սկզբում լիազորագիր չունի, Լեգրանը ստիպված էր Մոսկվա հաղորդել, իրեն ուղարկեցին այդ լիազորագիրը, և Լեգրանի մուտքը դեպի Հայաստան կասեցնում էին մինչև Շանթի վերադառնալը Մոսկվայից։ Շանթը վերադարձավ Երևան 1920 թվականի սեպտեմբերի 13-ին։ Այսինքն, Շանթի տրամադրության տակ, Հայաստանի կառավարության տրամադրության տակ, կար զգալի ժամանակ արագորեն Լեգրանին հրավիրել Հայաստան և սկսել բանակցություններ։ Հաստորեն Շանթը մի ամիս Մոսկվա գնալուց ձգձգեց ժամանակը և մի ամիս էլ ձգձգեց Մոսկվայից վերադառնալուց, այսինքն երկու ամիս կորցրեց ժամանակը տեսակետից։ Սեպտեմբերի 11-ին, երբ որ ամեն ինչ արդեն պարզ էր, որ հնարավոր քաղաքական հարցերի հետ պայեր, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հարկ համարել շատ շտապ կերպով Լեգրանին հրավիրել Հայաստան։ Սեպտեմբերի 13-ից մինչև
Հոկտեմբերի 11-ը Շանթը կարող էր Լեգրանի հետ բանակցությունների վարել եւ այն արձանագրությունը ժամանակավորապես պայմանագիրը, ժամանակավոր պայմանագիրը, որ ստորագրվեց հոկտեմբերի 28-ին, կարելի է ստորագրել ավելի շուտ եւ դրանով սովետական Ռուսաստանը հնարավորություն կունենար պաշտպանել Հայաստանի շահերը։ Ինչպես պաշտպանել։ Հենց այդ պայմանագրի ստորագրումը, եթե ճիշտ ժամանակին լիներ, Քեմալը չէր համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Այս երկու հանգամանքը մենք պետք է միշտ նկատի ունենանք և հարկավոր չէ մոռացության մատնել։ Հիմա Ալեքսանդրապոլի պայմանագրի մասին։ Պետք է ասեմ, որ չնայած կար ժամանակամիջոցեր, եթե նկատի ունենանք հոկտեմբերի 30-ին Կարսի անկումից հետո, մինչև դեկտեմբերի 2-ը, մեկ ամիս, այդ մեկ ամսվա նոյեմբերի ընթացքում այնքան արագ էին զարգանում իրադարձությունները օրերով, ժամերով, որ դրանց անդրադառնալը մեզնից կպահանջի շատ երկար ժամանակ. Հնարավորություն կա օրերով, ժամերով ներկայացնել, ինչպես եղավ, ով ինչպես, ինչպիսի քայլ ձեռնարկեց և այլն։ Ուստի հնարավորության սահմաններում ես կաշխատեմ այդ մասին շատ կարճ ասել։ 1920 թվականի նոյեմբերի 23-ին Համաոհանջարանի կառավարությունը հրաժարական տվեց։ Յարաջ Թերթը, հաղորդելով հրաժարականի մասին, նշում էր Համաոհանջարանի կառավարության այն մեծ դրական դերը, որ նա խաղացել էր բոլշևիկյան շարժումը Հայաստանում ճնշելու և հայոց պետականությունը պահպանելու գործում։ Նկատի էր առնվում այն դաժան ձեռնարկումը, որ իրականացվել էր մայիսյան օրերին։ Երբ որ ծանոթանում ես արխիվային փաստաթղթերին, ժամանակակիցների հաղորդումներին, հենց նույն Յարաջ Թերթի և մյուս լրագրական միջոցների հաղորդագրություններին, քո աչքի առջև, մեր աչքի առջև պարզվում է, թե Համաոհանջարյանը, լինելով մասնագիտության բժիշկ, ինչպիսի դաժանությամբ էր վերաբերվում այն մարդկանց հետ, որոնք 20 թվականի մայիսին համարձակվել էին բողոքել դաշնակցական կառավարության հենարան խմբապետների ու մաուզերիստների բռնությունների նկատմամբ։ Միաժամանակ ակամա ես ուզում եմ հիշել նաև մեկ այլ բժշկի, ազգության թուրք Սուլթանովին, որը լինելով Ղարաբաղի նահանգապետ, նույնպիսի դաժանության աշվի արդար էր տեսնում Ղարաբաղի հայության նկատմամբ։ Թող զարմանալի չթվա այս համեմատությունը կատարելուց, որովհետև երկու դեպքում էլ գործ ունենք աշխարհի ամենամարդասիրական բժշկության զբաղվող մարդկանց գործողությունների մասին։ Ուղղակի անպատկերելի է բժիշկ մարդու կողմից գործադրված ահավոր բռնությունը։ Ես այս հանգամանքը հատկապես եմ ընդգծում, որովհետև հիմա էլ Համաոհանջարյանի ներկայացնում են որպես շատ լավ մարդ։ Եթե մեր ունգնդիրը հնարավորություն ունենա կարդալ 20-ական թվականներին արտասահմանում լույս տեսնող հայկական մամուլը, նրանց առջև պարզվի Համաոհանջարյանի ամբողջ ապագան։ Հրաժարականից առաջ Համաոհանջարյանի կառավարությունը կոչով դիմել ժողովրդին, երբ որ արդեն Կարսը թուրքերը գրավել էին։ Այդ կոչի միտքը հետևյալն էր.
Հորժողովուրդը չորեքտավ կրվել թուրքերի դեմ։ Իսկ ինչ վերաբերում է կառավարությանը, կառավարությունը մինչև վերջ կրվելու է թուրքական հարձակման դեմ։ Մա կամ ազատություն։ Ահա Համո Ղանջանյանի կառավարության վարքագիծը։ Ով փոխարինեց այդ կառավարությանը։ Փոխարինեց Սիմոն Վրացյանի կառավարությունը։ Լեոյի դիպուկ արտահայտությամբ մեկ ուրիշ դաշնակցական տապակություն։ Նա այսպես է գնահատել Վրացյանին։ Եվ իմ կարծիքով իրավունք ուներ։ Գիտեք ինչ, ամեն ինչի մեջ չափը շատ կարևոր է։ 1916-17 թվականին, երբ որ Վրացյանը Թիֆլիսում խմբագրում էր հորիզոն թերթը, հաճախ Կովկասի փոխարտադրության ռուս չինովնիկների նամակներ էր գրում, ստորագրելով Սիմոն Գրուզինսկին։ Իր ազգանունը թարգմանում է ռուսերեն, Սիմոն Գրուզինսկին, ցույց տալով իր հավատարմությունը ռուսական իշխանություններին։ Բայց հիմա Սիմոն Գրուզինսկին մոռացավ այս իրողությունը, իր կենսագրության այդ էջը, և հենց առաջին օրը հայտարարեց, որ իր կառավարությունը հաշտության կառավարություն է, որ պետք է հաշտություն կնքել մեր բարեկամ դրացի թուրքերի հետ, որ մենք պետք է մեր պահանջները ներկայացնենք մեր ուժի չափով, և այլն, և այլն, և այլն։ Նոյեմբերի 23-ին հանդես գալով պարլամենտում նա ներկայացրեց իր ծրագիրը։ Ծրագիրը հետևյալն էր, գլխավոր միտքը, ամեն գնով հաշտություն կնքել թուրքերի հետ։ Ընդ որում այդ հաշտությունը պատկերացնում էր ոչ թե հայերի շահերի տեսակետից, այլ թուրքերի թելադրանքով։ Սիմոն Վրացյանը, իմ կարծիքով, հավանաբար չհասկանալով, նոյեմբերի 24-ին հրապարակեց իր կառավարության հռչակագիրը։ Այդ հռչակագրի մեջ ներկայացնում էր, ինչպիսի վիճակ է տիրում Հայաստանում. Սով, ավերածություն, ճանապարհները, երկաթուղին չի աշխատում, կակ ու կանոն չկա, և այլն, և այլն։ Այս հռչակագիրը, այլ խոսքով ասած, ներկայացնում էր, թե իրենից ինչ էր ներկայացրել երկու տարի գոյություն ունեցող դաշնակցական կառավարության տիրապետությունը։ Եթե ուրիշ ոչ մի վկայություն չբերենք, միայն Սիմոն Վրացյանի այս հռչակագիրը շատ խոսում ներկայացնում է առաջին հանրապետությունում տիրող իրավիճակը սկզբից մինչև վերջ։ Որոշվեց պատվիրակություն ուղարկել թուրքերի պահանջով Ալեքսանդրապոլ և սկսել բանակցություններ։ Բանակցությունների սկսման նախորդին, որի ղեկավար էր նշանակվել Ալեքսանդր Խատիսյանը, մեկնեց Թիֆլիս, հանդիպեց դաշնակիցների ներկայացուցիչների, Ստոքսին, և խորտակցեց նրա հետ, ինչպես վարվել բանակցությունների ժամանակ։ Կապ է հաստատվել Անգլիայի արտաքին գործերի մինիստր Լորդ Քերզոնի հետ, և Քերզոնը հայտնել է հետևյալ խորհուրդը. Ավելի լավ է հաշտվել թուրքերի հետ, քան սովետների։ Սա հանձնարարությունն էր դաշնակից տերությունների կողմից։ Եվ այդ հանձնարարական ով է, Ալեքսանդր Ծատուրյանը վերադարձավ և սկսեց բանակցություններ։ Ովքեր էին այդ բանակցությունների մեջ ներկայացնում, բանակցություններում ներկայացնում
Հայաստանի պատվիրակությունը, Խատիշյանից բացի, Խոնդկարյանը, Լևոն Զարաֆյանը և Բաքվի դաշնակցականների ղեկավարը. Բանակցություններին մասնակցող հայկական պատվիրակության կազմը ցույց է տալիս, որ նրանցից ոչ մեկը գաղափար չունի ժողովրդի պատմությունից, ոչ մեկը դիվանագիտության մեջ որևէ գիտելիք չի ունեցել, և դա երևաց բանակցությունների ամբողջ ընթացքում. Բանակցությունների հենց սկզբին թուրքական պատվիրակության ղեկավար Քյազիմ Կարաբեքիր Փաշան որպես նախապայման առաջարկեց Հայաստանի Հանրապետությունը պետք է ընդունի, որ չեղյալ է համարում Սևերի դաշնակիրը, որից հետո նոր սկսեն բանակցությունները. Այս մասին նոյեմբերի 25-ին Խատիշյանը հայտնում է Վրացյաններին, հետևում է Վրացյանի կառավարության հայտարարությունը Սևրի դաշնագրից հրաժարվելու մասին. Նկատենք, նոյեմբերի 22-ին Վիլսոնը ստորագրել էր Հայաստանի սահմանների հարցի մասին իր հուճիղը. Նոյեմբերի 26-ին, 4 օր հետո, Հայաստանի կառավարությունը պաշտոնապես հրաժարվում էր Սևրի դաշնագրից. Ինչ էր սա նշանակում? Առաջին հերթին և միակ հնարավորը, որ մենք կարող ենք եզրակացնել, կատարել քեմալական Թուրքիայի կամքը. Ուրիշ ոչ մի բանով չի կարելի բացատրել Սևրի դաշնագրից հրաժարվել, անկախ այն բանից Սևրի դաշնագիրը կատարվելու էր, չէր կատարվելու. Ուրեմն առաջին պայմանը, Ալեքսանդրապոլի պայմանագրի, որը հետո պայմանագրի 9-րդ կետով հաստատվեց, որ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է Սևրի դաշնագրից, սա է. Թուրքիային հետաքրքրում էր այդ իրողությունը. Քեմալը հայտարարել էր, որ Թուրքիան պատերազմ է հայտարարել բոլոր այն երկրների դեմ, որոնք ստորագրել են Սևրի դաշնագիրը. Առաջին զոհը եղավ Հայաստանը, Հայաստանի դաշնակցական կառավարության կամքով. Երբ որ դեկտեմբերի նույն 2-ին Լոնդոնում սկսվել էր արտաքին գործերի այնտեղ ղեկավարների խորհրդակցություն և քննարկվում էր հայկական հարցը, Ավետիս Ահարոնյանը հանկարծակի երբկավ, երբ նրան հայտնեցին, որ Հայաստանի կառավարությունը հրաժարվել է Սևրի դաշնագրից. Ավետիս Ահարոնյանը գործում էր Հայաստանի կառավարության անունից, անտեղյակ էր, և նրան հայտնում են, որ այն կառավարությունը, որին ինքը ներկայացնում էր, հրաժարվել է Սևրի դաշնագրից. Ուրեմն Սևրի դաշնագրից հրաժարվելը Ալեքսանդրապոլի պայմանագրի գլխավոր պահանջներից մեկն էր. Ուրիշ ինչ պահանջներ էր ներկայացնում Թուրքիան առաջին? Ընդունվում էր նույն սահմանները, ինչ որ 1918 թվականին. Այսինքն Հայաստանի սահմանը Թուրքիան ճանաչում էր նոր Բայազետի գավառը և Երևանի շրջակայքը. Մինչ այդ Թուրքիան, քեմալական Թուրքիան, Ալեքսանդրապոլից մինչև Համզաչիման գյուղ, Ղարակիլիսիայի այսօրվա Վանաձորի հարևանությամբ գտնվում, մինչև այդ գյուղը հայտարարվել էր չեզոք գոտի.
Թուրքիան չէր բավարարվել դրանով։ Նա Հայաստանում ստեղծեց նաև երկրորդ քեզոտ գոտին, որը սկսվում էր այսօրվա Եղնազորի շրջանի Խաչիկ գյուղից, մինչև Արարատի շրջանի հարավային մասը, մինչև Արազայան։ Ուրեմն թուրքերը բավական չէ, որ գրավել էին հսկայական տարածքներ, երկու հսկայական տարածքել Հայաստանից դարձրել են քեզոտ գոտի թուրքերի իշխանության ներքո։ Թե այդ քեզոտ գոտիներում թուրքերը ինչպիսի բռնություններ են գործադրում, արխիվում պահպանում են բազմաթիվ փաստեր, որոնց մի մասը հրատարակվել է, որը մարդ հավատ չի գալիս, թե ինչպիսի անտարբերություն կար Հայաստանի կառավարության կողմից, երբ որ ըստ պայմանավորվածության պետք է այդ քեզոտ գոտում կառավարելու համար լինեին թուրքական և հայկական ներկայացուցիչներ։ Ուղիղ 20 օր Հայաստանի ներկայացուցիչները չէին մեկնում այդ վայրերը, օրինակ ասենք Ալեքսանդրապոլիս մինչև Համզաչիման, այդ քեզոտ գոտում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները հասան միայն այն ժամանակ, երբ Հայաստանում արդեն հռչակվել էր սովետական իշխանությունը։ Բացարձակ անտարբերություններ այն տարածքների նկատմամբ, որոնք քեզոտ գոտու անվան տակ զավթել էին թուրքերը։ Ինչ էին անում այդ տարածքներին թուրքերը։ Հայերին բռնության տեղափոխում էին Թուրքիա, ոչնչացնում էին, և կարագ բեկերը աշխատում էր ազատված բնակավայրերում տեղավորել թուրք բնակիչների, որպեսզի հետագայում այստեղ նրանց միջոցով կազմակերպել հանրակրվե, և այդ հանրակրվեի արդյունքով նշված տարածքները մտցվեին թուրքական տիրապետության ներքո։ Հենց այդ նկատմամբ էին, որ տարածքային հարցերը լուծելու ժամանակ առաջին կետով նախ հայտարարվեց, որ ավարտվում է պատերազմը, և տարածքների մեջ քեզոտ գոտիներ հայտնված տարածքները չմտցվեցին։ Հիշեցնեմ, որ քեզոտ գոտիներ համարվում նաև Լոռին, որը զբաղեցնում էին վրացական զորքերը։ Ինչ էր մնում Հայաստանին մի փոքրիկ տարածք, հիշեցնեմ, Նոր Բայազետի գավառը և Երևանը իր շրջակայքով։ Ահա պայմանագրի համաձայն Հայաստանի սահմանը։ Կուզենայի ներկայացնել պայմանագրի երրորդ հոդվածը, եթե կարելի է, խնդրեմ ընթերցել։ Երկրորդ հոդվածում մատնանշված նախկի և ներկա սահմանների միջև ընկած շրջաններում, այսինքն ներկա պայմանագրով Թուրքիային զիջված շրջաններում, որոնք անվիճելի պատմական, էթնիկական և իրավական կապ ունեն Թուրքիայի հետ, Թուրքիայի կառավարությունն իրավունք է վերապահում հանրաքվե կատարել, այն դեպքում, եթե Հայաստանի Հանրապետությունը ցանկանա այդպիսին կատարել։ Ուրեմն գրաված տարածքները երրորդ հոդվածով, եթե խոսքը այստեղ վերաբերվում էր նշածս քեզոտ գոտում, երկու քեզոտ գոտում, եթե Հայաստանի կառավարությունը կամենար, ապա Թուրքիան պետք է իր իշխանության տակ գտնվող տարածքում անցկացներ հանրաքվե։ Հայաստանի կառավարության խոսքը այստեղ չէր անցնել, որովհետև Հայաստանի կառավարությունը այդ տարածքներում որևէ իշխանություն չուներ։ Ուրեմն երկրորդ կետով սահմանվում է Հայաստանի սահմանը շատ փոքր տարածքով, երրորդ կետով է Զարթուղի ճանապարհով քեզոտ գոտի հայտարարված տարածքները մտցվում էին Թուրքիայի տիրապետության տակ։ Խնդրեմ չորրորդ
հոդվածը եթե կարելի է կարծեմ։ 5-րդ հոդվածը։ 5-րդ հոդվածում ասվում է. Հայաստանի կառավարությունը սրանով համաձայնվում է Թուրքիայի քաղաքական ներկայացուցիչներին կամ դեսպանորդին, որը հաշտություն կնքելուց հետո կգտնվի Երևանում, թույլ տալ ըստ իր ցանկության տեսչություն և հետաքննություն կատարել վերոհիշյալ պայմաններին վերաբերող հարցերի գծով։ Իր կողմից Թուրքիայի կառավարությունը պարտավորվում է իր զինված օգնությունը տրամադրել Հայաստանին, երբ այն պահանջի արտաքին կամ ներքին վտանգը և երբ Հայաստանի Հանրապետությունը դիմի իրեն մատնանշված խնդրում։ Հա, Թուրքական խորամանկության մի դրսևորում ևս։ Եվ նաև Հայաստանի Հանրապետության պատվիրակության խղճությունը, եթե կարելի է շատ մեղմացնել։ Պայմանագրի ստորագրումից հետո Երևանը եկել Քյազիմ Ղարաբեկյանի ներկայացուցիչ կապիտան Բեհադին Շաքի, որը շրջում էր Հայաստանում, ազատ տեսչական ստուգումներ էր անցկացնում և կարգադրություններ կատարում։ Եվ ամենից կարևորը այս հոդվածի այն էր, որ Թուրքիան իր վրա վերցնում էր, եթե Հայաստանը խնդրի, ցույց տալ ամեն տեսակ օգնություն։ Այսինքն, այս հոդվածով Թուրքիան նախապատրաստվում էր Հայաստանին ռազմական օգնություն ցույց տալու անվան տակ օկուպացնել Հայաստանը։ Մենք հետագայում կտեսնենք, թե այս հոդվածը ինչպես կիրառություն գտավ 1921 թվականի Փետրվարյան խռովության օրերին։ Հաջորդ հոդվածը խնդրում եմ։ 6-րդ հոդվածով պայմանավորվող կողմերը համաձայնվում են նախկին սահմանի տարածքում իրենց տեղերը վերադարձնել բոլոր գաղթականներին, բացառությամբ նրանցից, ովքեր արտաքսվել են համաշխարհային պատերազմի ընթացքում և թշնամու շարքերում կռվում են իրենց կառավարության դեմ և նրանցից, ովքեր մասնակցել են ջարդերին։ Ուրեմն, այս հոդվածով Հայաստանը պարտավորվում էր պաշտպանել մուսուլմանների շահերը, իսկ Թուրքիային անցնող տարածքներում հայ բնակության շահերով ով պետք է զբաղվեր, այդ մասին ոչ մի խոսք չկար։ Եվ ամենից կարևորը, խոսքը վերաբերում էր այն անձանց վերադարձը արգելելուն, որոնք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ կռվել էին թուրքերի դեմ։ Ովքեր էին, իհարկե հայ։ Այստեղ էլ էր ոտնահարվում արևմտահայության իրավունքները և հայկական հանրապետությունը որևէ քայլ չէր կարող կատարել նրանց աջակցելու, օգնելու հարցում։ Հաջորդ հոդվածը խնդրեմ, եթե կարելի է։ 7-րդ հոդվածով Թուրքիայի կառավարությունը հրաժարվում է ներկա պատերազմի հետ կապված ծախսերի հատուցումից, պատերազմ, որ նա ստիպված էր ձեռնարկել Հայաստանի դեմ։ Պայմանավորվող երկու կողմերը հրաժարվում են նաև համաշխարհային պատերազմի ժամանակ կրած վնասները հատուցելու ամեն տեսակ պահանջներից։ Նկատեք, ում դեմեր ուղղված այդ հոդվածի պահանջը։ Ովքեր էին վնասվել պատերազմի հետևանքով, իհարկե արևմտահայությունը, դարձյալ արևմտահայության պահանջները մնացին չբավարարված, դարձյալ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր պատվիրակության միջոցով
եթե ուրիշ ոչինչ չասեմ, ուղղակի հրաժարվեցին հարի մտահայության շահերը պաշտպանելուց։ Հաջորդ հոդվածը 12-րդ հոդվածով սահմանվում էր, որ Թուրքիայի կառավարությունը շխախտելով ներկա պայմանագրով Հայաստանի վերապահված իրավունքները իրավունք ունենա ռազմական միջոցներ ձեռք առնել Հայաստանի տարածքում։ Դա նշանակում է, որ Հայաստանը երկաթակ կերպով դառնում է Թուրքիայի գաղութը։ Երկաթակ կերպով օկուպացվում է Թուրքիայի կողմից։ Ինչ է նշանակում, որ պայմանագրի արդյունքով, հետևանքով Թուրքիան ռազմական գործողություններ պետք է կատարել Հայաստանը։ Նկատենք, պայմանագրով Հայաստանին տրվում է իրավունք ունենալ ընդամենը 1500 զինվորից կազմված բանակ, 8 թնդանոթ և 20 գնդացիր։ Արգելվում է զինապարտությունը։ Ուրեմն Հայաստանին զրկում էին զորք ունենալու, լիակատար զորք ունենալու, պաշտպանելու համար զորք ունենալու հնարավորությունից, և Հայաստանի պաշտպանությունը ստանձնում էր Թուրքիան։ Ինչպես էր Թուրքիան կատարելու Հայաստանի պաշտպանությունը։ Ամեն մի հայի պարզ է, հետա ինչ էր լինելու։ Ընգծում եմ ամեն մի հայի, բայց ոչ հաշնակցական կառավարության ռեկավարների և նրանց պատվիրակության անդամների։ Իմիջայլոց, երբ ստորագրվեց պայմանագիրը, խոսակցություն էր գնում Հատմիսյանի և Վրացյանի հետ։ Հատմիսյանը անընդհատ փորձում էր ստանալ ճշգրիտ պատասխան։ Թուրքերը ուլտիմատում են ներկայացրել անպայման դեկտեմբերի 2-ին ավարտել բանակցությունները և ստորագրել պայմանագիրը։ Հատմիսյանը հարցնում էր, ի՞նչ անեն, ստորագրել, թե չէ։ Որոշակի պատասխան չէր տրվում։ Ի վերջո դրոն պատասխանում է Հատմիսյանին, իրավունք ունես ռեկավարվել 5 կառավարության ցուցումով մինչև ժամը 4-ը։ Ժամը 4-ից հետո ես կասեմ, թե ինչ անեմ։ Եկավ ժամը 4-ը։ Հատմիսյանի նույն հարցին դրոն պատասխանում է, վարվեք այնպես, ինչպես կուզեք։ Այսինքն, որևէ վճռական խոսք չասացին, պայմանագիրը ստորագրել, թե չստորագրել։ Եվ Հատմիսյանը, ստանալով նախորոք դաշնակից տերությունների խորհուրդը, որը ստացել էր Քերզոնի կողմից, գերադասեց ավելի լավ է հաշվել թուրքերի հետ, քան սովետերի, և ստորագրեցին պայմանագիրը։ Պայմանագրի 2 հոդվածներում կոչվել է իրական տեքստը։ Պայմանագրի հայերեն բնագրի մեջ բաց է թողնված ամբողջ 3-րդ հոդվածը, այո, որի թուրքական բնագրում ասված է, ինչպես որ թուրք, ռուս և բոլոր աշխարհի վիճակագրությունները և հաստատյալ ընկերային կացությունը ցույց կտան, այս արդիվալ կվավերացվի, թե Օսմանյան սահմանի վրա հայ մեծամասնություն ունեցող որևէ հողամաս չկա։ Ուրեմն, նկատեք, այս գրված է պայմանագրի թուրքերեն տարբերակում։ Եվ դրա տակ ստորագրված է Հատմիսյանի կողմից, ստորագրել է Հատմիսյանը։ Հայերեն տարբերակում այս հատվածը չկա։
Pastören Hayastani kararlarını gahta gövi ama zanvele Türkeli kohmiz ayn sattin vor samanamer sarasterum ընդհանրապես արմիցան Hayastan kochvas haykakan vilayetnerum yerpek haykakan mezamasutyun chi yeghel bnakutyan mech patsahayk kertsiker yev ais kertsike ընդունել է Հայաստանի կառավարության պատվիրատությունը։ Հինգերորդ հոդվածը խնդրունը ընդերցել։ Պայմանագրի հինգերորդ հոդվածի թուրքական բնագիրը այսպես է սկսվում. Չորրորդ հոդվածին հիշած Հայաստանի և Թուրքիո սահմանագծեն միջև Օսմանյան հին սահմանը գտնվող հողամասը այս դաշնագրով Թուրքիո կմնա և որում վրա Թուրքիա պատմական, ցեղական եւ իրավական անուրանալի իրավունքներ ունի։ Այսինքն Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը ընդունեց Թուրքիայի ազգայաց պաշտական ամբողջ այդ պահանջները եւ համաձայնվեց պատմական ճշմարտությունը կոչելու, պատմական ճշմարտությունը կերցելու թուրքական նկարտումների հետ։ Իմիջայլոց բանակցությունների ժամանակ Կարաբեքիր Փաշան, երբ որ ներկայացրել էր իր պատասխանը, նշում էր հետևյալը, որ ուրարտացիները եղել են թուրանցիների նախնիները, որ 11-րդ դարում հայտնի Մանասկերտի ճակատամարտում թուրքական սուլթանը երբեք չի հանդիպել հայերի, այլ հանդիպել է բյուզանդացիների և վրացիների, որ հայերը չեն ունեցել ինքնուրույն արվեստ, ճարտարապետություն, այդ բոլորը թուրանական է, թուրքական է, հայերը չեն ունեցել սեփական երաժշտություն, հայերի երաժշտությունը ամբողջովին թուրքական է, հայերը ոչինչով չեն զբաղվել, ոչ մի արտոնաբերական գործով, արտոնահանությամբ, անասնապահությամբ եւ այլն չեն զբաղվել։ Միակ կարևոր հանգամանքը որ Կարաբեքի Արշան հարկի համարել նշել, թե հայերը հայկական վիլայետներում զբաղվել են միայն ասեղնագործությամբ և կոշկակարությամբ։ Այս վիլայետներում հայկական հայերենը ընդունված չի եղել, և հայերը խոսել են կամ թուրքերեն, կամ քրդերեն։ Ուրեմն լեզվական առումով են հայերը այստեղ որևէ իրավունք չեն ունեցել։ Այսինքն թուրքական այն ահանջը, որ հայկական վիլայետներում հայ բնակչություն ընդհանրապես չի եղել, եթե հայ բնակչություն չի եղել, ուրեմն հայկական կոտորազներ չեն եղել, և հայկական պատվիրակությունը դրա մարզկետից նշեցի նրանցից ոչ մեկը, ոչ միայն դիվանագետ չէր, այլև իր ժողովրդի պատմությունից էին անտեղյակ. Եթե հայ բնակչություն չի եղել, ուրեմն հայկական կոտորազներ չի եղել։ Ես չգիտեմ, եթե այսօր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը խոսում է Երևանը ադրբեջանական տարածք լինելու, տարբեր նկարտումներ մեր հանրապետության տարածքների նկատմամբ, միթե կասկածելի է, որ Ալիևը այս ամենը վերցրել է թուրքական գաղափարախոսության գանձարանից, եթե կարելի ասել այդպես։ Ահա թե ինչու մենք միշտ պետք է կարևորենք, որ մեր բոլոր դիվանագետները, որ երկրում էլ ուզում էլ ծառայեն, պետք է շատ լավ իմանան մեր ժողովրդի պատմությունը և կարողանան ժողովրդի պատմությունը, ժողովրդի կենսագրությունը պաշտպանել ամեն տեսակ կերծարարներից ու ամեն տեսակ ստահոտ լուրերից։ Ինչ տեղի ունեցավ պայմանագրի ստորագրումից հետո? Շատ համառոտ, ինչպիսի վարքադիտից էլ դրսևորում դաշնակցական կառավարությունը։ Նախ
Սկզական շրջանում Սովետական Ռուսաստանը մտադրություն չուներ Հայաստանում հաստատել սովետական կարգեր։ Բայց երբ որ թուրքական զորքերը շարժվեցին և գրավեցին Ղարաբաղը, արդեն սպառնում էին մտնել Դիլիջան և փակել Ռուսիշից դեպի Հայաստանի խորքը շարժվող կարմիր բանակի մուտքը և նրա ճանապարհը դեպի Երևան, ահա այդ ժամանակ 1920 թվականի նոյեմբերի 29-ին կազմված Հայաստանի Գերապահական Կոմիտեն հայտարարեց Հայաստանում սովետական կարգերի հռչակման մասին, հեռագիր ուղարկեցին այդ մասին, 9 դեկտեմբերի 2-ին ողջ ունեց Հայաստանում սովետական կարգերի հաստատումը, Ստալինը հանդես եկավ սովետական Հայաստանի մասին հոդվածով, և սովետական զորքերը սկսեցին շարժվել դեպի Հայաստանի խորք։ Ինչ էր հարկավոր, կա Ստալինի և Օրդյոնիկիցեի հեռագրերը, ինչպես Լեգրանի, այնպես էլ Չիչենի հետ։ Զորքը պետք է ներկա Իջևանի տարածքով մտներ Հայաստան։ Զորքի համար հարկավոր էր ամսեկա 200,000 ֆունտ ծորել, որը պետք է տեղափոխվեր Սայլիլով։ Ընդ որում նշում էր Ստալինը իր հեռագրում Օրդյոնիկիցեին ուղարկած, որ այդքան քանակության հացը հարկավոր է զորքին և բնակչությանը կերակրելու համար։ Այսպիսով առաջին հերթին սովետական ղեկավարությունը մտահոգված էր ժողովրդի կերակրելու հարցով։ Երբ որ սովետական զորքերը մտան Հայաստանի տարածք, դրոն դիմեց խորամանկության և Լեգրանի հետ կնքվեց մի պայմանագիր, քիչ հետո կասեմ այդ պայմանագրի մասին, և ասաց, որ հնարավոր է առանց սովետական զորքերի մուտք լինելու ու գործելու Հայաստան, հնարավոր է հռչակել սովետական կարգեր։ Սա բխում էր սովետական Ռուսաստանի շահերից, եթե առանց սովետական զորքեր մտցնելու Հայաստանում հռչակում էր սովետական կարգեր, սովետական Ռուսաստանը բավարարվում էր դրանով։ Բայց կա մի հետաքրքիր բայց, խնդիրը կայանում էր նրանում, որ Հայաստանի կառավարությունը սովետների իշխանություն հռչակելու մասին գաղափարը ստացել էր թուրքերից, որովհետև թուրքերին ձեռնը դուր չէր սովետական զորքերի մուտքը Հայաստան, այդ նշանակում էր ինձ համար, որ իրենք պետք է հեռանան Հայաստանից։ Եվ դրոն ժամանակ էր խնդրել, սպասեք մինչև դեկտեմբերի 3-ը։ Ինչ էր նշանակում սպասել մինչև դեկտեմբերի 3-ը, այսինքն մինչև պայմանագրի ստորագրումից հետո նոր մտածել սովետական կարգեր հաստատելու մասին։ Երբ այս գաղտնիքը բացվեց և մինչ այդ Քեմալը, Քազիմ Ղարաբեկիրը ձգտում էր շուտ հասնել Դիլիջան և փակել մեր կարմիր բանակի ճանապարհը, Օրդյոնիկիցեն հեռագիր տվեց Լեգրանին և Հեղկովի ղեկավար Կասյանին, ոչ մի բանի առաջ չկանգնել, արագ շարժվել դեպի Երևան։ Դեկտեմբերի 4-ին կարմիր զորքերը մտան Երևան, եթե մեկ օր ուշացնեին, զորքերը գրավում էին Երևանը համաձայն իրենց մտադրությանը։ Դեկտեմբերի 1-ին Դաշնակցական Բյուրոն, պարլամենտի Դաշնակցական ֆրակցիան, խմբակցությունը բաղկացած 32 հոգուց և կառավարությունը համատեղ նիստում որոշեցին համաձայնվել Լեգրանի առաջարկությանը
ընդունել սովետիզացիան պայմանով, որ Հայաստանի Հանրապետությունը, սովետական իշխանությունը կպահպանի Հայաստանի անկախությունը։ Այս նույնի մասին Վրացյանը հրագրով հաղորդում է նաև Ալեքսանդրապոլում գտնվող Հատուսյանին։ Դեկտեմբերի 1-ի օրվա ընթացքում Դաշնակցյան բիրոն ընդունեց գաղտնի որոշում առաջին հեռանալ Հայաստանի տարածքից։ Ոչ ոք Դաշնակցյանը չէր ստիպել հեռանալ Հայաստանից, իրենք որոշում են տարածվել հեռանալ Հայաստանից։ Երկրորդ, Հայաստանում որպես Դաշնակցյան ներկայացուցիչ թողնել Սիմոն Վրացյանին։ Երրորդ, պահպանել տերերում Դաշնակցյան կազմակերպությունները ըստ տեղում առաջացած իրավիճակի։ Այս նշանակում է, որ տերերում Դաշնակցական կազմակերպությունները պետք է անցնեին ընդհատակ։ Սրանով հիմք էր դրվում ապագա խռովության։ Եվ այն խոսակցությունները, թե բոլշևիկները դաշնակներին արտաքսեցին Հայաստանից, իրականությանը չի համապատասխանում, որովհետև իրենք են որոշում ընդունել հեռանալ Հայաստանից։ Եվ իշխանությունը հանձնել են դրոյին, դրոյի հետ միասին նաև Սիլինին, որպես Ռուսաստանի կարմիր բանակի ներկայացուցիչ կոմիսար Սիլինին։ Հիմա դեկտեմբերի 2-ին պայմանագիրը, երբ որ արդեն ստորագրվել էր, մինչև պայմանագրի ստորագրումը դրոն և Լեգրանը ստորագրել էին համաձայնություն։ Այդ համաձայնագրով Տեղկոմի մեջ ընդունվում էր նախորդ հաստատվում էր սովետական կարգեր, հիշատակվում է Հեղկոմի կազմված 5 հոգուց, և պայմանավորվում է, որ Հեղկոմի մեջ մտնեն նաև, ինչպես իրենք են գրում, մերոնցից 2-ը, դա դրոնը և Տերտերը, այդպես էլ եղավ, 2-ը մտան Հեղկոմի կազմում։ Միաժամանակ դրոյի և Լեգրանի համաձայնությամբ սահմանվեց, որ պետք է դատական պատասխանատվության ենթարկվեն Համո Օհանջանյանի կառավարության բոլոր անդամները, վարչապետ Համո Օհանջանյանի հետ միասին, նկատի ունենալով մայիսյան օրերին խաղաղ բնակության նկատմամբ ցուցադրած դաժանության համար, նույնիսկ ձերբակալության ձերբակալվելու էր Հանտապետ մացակը, այդպես էլ գրված է համաձայնագրի մեջ, ազգանունը չկա, մացակը, որը խոշտանգում էր բանտարկված բոլշևիկներին և նրանց համակիրներին։ Ահա այսպես կնքվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Հետագայում Դաշնակցության գաղափարախոսները սկսեցին արդարանալ, թե ինչու կնքվեց այդ պայմանագիրը։ Նրանցից ոմանք գտնում էին, որ այդ պայմանագրով պայմանագիրը ստորագրեցին, որովհետև եթե դա մնար բոլշևիկներին, ապա բոլշևիկներն ավելի վատ պայմաններով կարող էին թուրքերի հետ պայմանագիր կնքել։ Ամենավատ պայմանագիրը արդեն կնքված էր, դրանցից վատ էլ ի՞նչ պետք է բոլշևիկները կնքեին։ Այնինչ այն դեպքում, երբ որ բոլշևիկները պահանջում էին, Լեգրանը պահանջում էր Խատիշյանի բանակցություններ վարող դեպատվիրակությանը ետ վերադարձնել Ալեքսանդրապոլից և չստորագրել այդ պայմանագիրը, բայց Լեգրանին լսող չկար։
Որդեր հանձնարությունը ստացել է, պետք է ստորագրեին պայմանագիրը։ Կերծարաների մի խումն էլ ասում է, թե պայմանագիրը ստորագրեց, որպեսզի դրանով փրկվեր Ալեքսանդրապոլի բնակչությունը։ Բացահայտ սուտ է։ Եվրոպացի հանձնաժողովը, եվրոպացիների կազմած հանձնաժողովը ստուգել է Վերջնակցական կառավարության անկումից հետո թուրքերի կատարած դաժանությունների փաստը։ Հայտնաբերվել են ջաջոլի կիրճում հարյուրավոր երեխաների ու կանանց դիակներ, բռնաբարված, խորտանված։ Ես անհարմար եմ զգում, բայց արտավոր եմ ասել ուղղակի, որ Ալեքսանդրապոլում բերվել էր 500 մանկահասակ տղաներ, որոնք արդեն վարակվել էին վեներական ախտով, թուրքական զինվորների կողմից։ Սա արձանագրված փաստ է։ Եվ այսպիսի պայմաններում կերծարարներն ասում են, թե կնքեցին, որպեսզի փրկեն Ալեքսանդրապոլի բնակչությանը։ Ես ուրիշ ավելի թուրքերի գործած զազրելի արարքների մասին չեմ ուզում ասել։ Այսինքն, այն միտքը, թե ինչի համար են կնքել, իրականությանը չի համապատասխանում։ Ալեքսանդրապոլի բնակչությունը և շրջակա բնակավայրերի բնակիչները հայտնվել են շատ ծանր վիճակի մեջ։ Մյուս մասն է, երկնում են Խատուշյանին, Խատուշյանը գրում է, թե պայմանագիրը ստորագրել է բոլշևիկների գիտությամբ։ Երբ որ բոլշևիկները պահանջում էին պայմանագիրը չստորագրել, կա Լեգրանի նամակները այդ մասին, չկնքել պայմանագիրը։ Իսկ 29 նոյեմբերի Հայաստանի հեղկոմի հրճակագրում Հայաստանում սովետական կարգերի հաստատման մասին, այս հրճակագրում նոյեմբերի 29-ին դրվում էր հետևյալ պահանջը, որ հեղկոմը չի ճանաչում Ալեքսանդրապոլում թուրքերի կնքվող պայմանագիրը։ Ուրեմն, այս վարկածն էլ իրականությանը չի համապատասխանում, որ իրեն փրկելու համար Ալեքսանդր Խատուշյանը ասպարեզ եկել։ Ինչ տվեց Ալեքսանդրապոլի պայմանագիրը։ Դաշնակցության գաղափարախոսները արդարանում են ասելով, թե պայմանագրումի 17-րդ հոդվածով նախատեսված էր վավերացնել այն 1 ամսվա ընթացքում, քանի որ պայմանագիրը չի վավերացվել, ապա խոսել այդ պայմանագրի սխալների, պայմանագրի վատ հետևանքների մասին ճիշտ չէ։ Այստեղ էլ են նրանք սխալվում։ Մի խոսքով, ուզում եմ հիշել Լեոնի գնահատականը։ Լեոն Ալեքսանդրապոլի պայմանագրի մասին խոսելիս գրել է հետևյալը, որ այդ պայմանագիրը մնում է որպես դաշնակցության հավերժական ամոց ու խայտառակություն։ Անդրանիկ Օրզանյանը այս պայմանագրի կապակցությամբ գրել է հետևյալը, որ Խատուշյանը, Ահարոնյանի ոսկե գրիչը Ալեքսանդրապոլում ցեխը խոթեց։ Այսօր արդեն 100 տարի անցել այդ պայմանագրի և ակտերը մենք չենք կարողանում վերացնել։ Մենք հետո կտեսնենք, թե Սովետական Հայաստանի կառավարությունը ինչպիսի ջանքեր էր գործադրում վերացնել Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որը հաջողություն չունեցավ։ Առայժմ այսքանը։ Այո,
Շատ շնորհակալություն եք այդում անպայման հետագայում կանադառնանք նաև սովետական կարգերի հաստատումը Հայաստանում եւ այսքանով այս անգամ բավարարենք։ Շատ շատ շնորհակալություն եք այդում, եթե ուրիշ խոսք չկա, ավարտենք այս բաժինը։ Շնորհակալություն այս հնարավորությունը ընդդեմելու համար։ Շնորհակալություն եւ առաջնորդ եք ցանկանում ձեզ։ Շնորհակալություն։